Բարի լույս։ Լույս բարի հայև մենք գարունը եկել է եւ գարունը կարծես թե չի ուզում գնալ։ Հուսանք որ դա հենց այդպես է կլինի, արդեն մարտի 13-ն է, տրամադրությունը գարնանային, եղանակը գարնանային, արև է, չես մրսում նել։ Չէ, տրամադրությունս էլ հիանալի է։ Այսօր իսկապես շատ գեղեցիկ օր է եւ այսօր ծնվել է հայ մեծագույն պոետ կամ մեծագույն պոետներից մեկը, մեր սիրելի Եղիշե Չարենցը, որը իրականում իհարկե բոլորս գիտենք ի սկզբանե եղել է Եղիշե Սողոմոնյան։ Թե ինչու նա դարձավ Չարենց, հես անելին ձեզ մի քիչ կպատմեմ։ Արդեն գիտեի որ ես եմ դա պատմելու։ Եղիշե Չարենցը Գուրգեն Մահարում պատմել է, թե կարծեր եկել Չարենց ազգանունով մի բժիշկ, որի ցուցատախտակին Չարենց մակագրությունն էլ հենց վերցրել է նա։ Պատանեկան տարիներին մտերիմները այլ բացատրություններ են տալիս։ Ըստ Կարինե Քոթանջյանի բանաստեղծը Չարենց է մկրտվել, որովհետև մանկուց եղել է շատ չար երեխա։ Նրան այնքան են չար ասել, որ Չարենցն էլ հենց այդպես մնացել է։ 1921 թվականին Չարենց գրական անունը նրա համար դառնում է նաև քաղաքացիական ազգանուն։ Չարենց անվան ընտրությանը բանաստեղծն ավելի ուշ տվել է տրամաբանական այսպիսի բացատրություն։ Աշխարհում բարու դիմակի տակ շատ հաճախ չարն է թաքնված։ Ես էլ իմ հոգու բարի բովանդակությունը հենց այսպես եմ արտահայտում։ Չարենցի մասին դեռ այսօր անպայման խոսելու ենք, անդրադառնալու ենք, որտեղ ունենալու ենք հյուր, որը կապ կունենա Չարենցի հետ։ Եվ եթե այդ տրամաբանությամբ գնամ, ինձ թվում է միլիոնավոր Չարենց կամ չար երեխաներ կան, բայց Չարենցը իսկապես չդարձան։ Այո, Չարենց չդարձան, Չարենցը միակն է եւ Չարենցը ակտուալ է, արդիական է, իմ խորին համոզմամբ այսօրվա հայ рэպերները պարզապես կարող են վերցնել Չարենցի յուրաքանչյուր բանաստեղծությունը եւ դա պատրաստի рэփ ստեղծագործություն է մեծատառով։ Բացի Չարենցից այսօր նաեւ ծնվել է արքայազն Աննան, որը որ ապագայում դարձավ, անցյալում եւ ապագայում դարձավ Վլադիմիր Կարմիր Արևի կինը, որը որ սիրելիներս կամ որի միջոցով Կիևյան Ռուսաստանը, Կիևյան Ռուսը մկրտվեց եւ դարձավ քրիստոնյա։ Չմոռանանք, որ Աննան մակեդոնական կամ ինչպես մենք հայերս ենք միշտ շեշտում, հայկական, արքայական տոհմից էր բյուզանդական եւ դրա համար հայերս մեկ-մեկ ասում են, որ Ռուսաստանի մկրտությունը առանց մեզ տեղի չէր ունենա։ Այսինքն Աննային էլ հիշեցինք, բոլոր Աննաներին շնորհավորում ենք։ Չմոռանանք, որ կանանց մեկ ամսյակին ընթരാճ մենք հյուրընկալում ենք կանանց, ում հետ շատ ու շատ խոսելու թեմաներ ենք ունենում։ Այնպես որ մնացեք մեզ հետ, հիմա ժամանակն է լսելու լավ երաժշտություն, վերադառնանք եւ շարունակենք մեր այսօրվա եթերը։ Գնացինք։ Շնորհակալություն Արփի, Չարենցի մասին խոսեցինք, մոռացանք բոլորի շնորհավորենք, քանի որ առաջին անգամ հայկական պատմության մեջ մեր հավաքականը թիմային սպորտաձևում մասնակցելու է թիմային սպորտաձևում մասնակցելու է Եվրոպայի առաջնությանը եւ այդ հավաքականը Հայաստանի ֆուտզալի հավաքականն է, որը որ երեք հաղթեց Ղազախստանին 4-2 հաշվով եւ մեր խմբում առաջինն էր 6 խաղ 5 հաղթանակ 1 ոչ ոքի։ Փայլուն։ Հիանալի արդյունք, այո։ Կեցեն տղաները, իսկ եթե դուք չեք հասկանում, ես դες ասեմ, որ Ղազախստանի հավաքականը ֆուտզալում դա մոտավորապես լավագույն 10 թիմերի մեջ է մտնում աշխարհի։ Եթե այսօր Հայաստանի հավաքականը 4-2 հաշվով օրինակ հաղթեր Իտալիա հավաքականին, այդ Իտալիայի մակարդակի թիմ է, շնորհավորում ենք մեր ֆուտ զալիստներին եւ սպասում ենք սրտատրոպ նրանց այս տաղավարում, որ տանք մեր հարցերը եւ փոխանցենք մեր ջերմությունը։ Կեցեք, ապրեք, բարձենում ենք։ Իսկ մենք հիմա անցնենք եղանակին։ Երևանում +20-ից անցնում ենք արդեն 21 աստիճան տաքության։ Շարունակվում է մարտի համար անոմալ ջերմ գարունը։ Տեղումներ չեն սպասվում, օդի ջերմաստիճանի տաքացումը կշարունակվի։ Ստեփան-Ցմինդա-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Դիտենք եղանակի տեսությունը եւ վերադառնանք։
Վերադարձանք եւ մեր ամենաուշադիր հերոստատիտողը Հովհաննես Սարգսյանը գրում է, որ երեք սակունց եղբայրները Յուրին եւ Արթուրը մի քանի օր առաջ մեզ մոտ էին, այո, կատարեցին իրենց խոստումը եւ հերթական համաշխարհային ռեկորդ սահմանեցին, ուրեմն շարժելով եւ քաշելով 16 մետր ինքնաթիռ, մեկը ատամներով, մյուսը ճկույտով։ Ճկույտով։ Մեկը ատամներով Արթուրը, հիշում ես։ Այո, հիշում։ Ատամներից է շատ էր։ Ատամներից Արթուրն էր, Յուրան այս կողմից, նա ճկույտից էր ուժեղ, որը որ դարձել էր բնցկամարտի չեմպիոն։ Սակույն եղբայրները կատարել են իրենց խոստումը, ըստ երևույթի մենք ունենք մոգական, կախարդական բազմոցներ։ Մարդիկ, որոնք որ գալիս են այստեղ եւ ինչ-որ խոստում են տալիս, ուրեմն իրենց խոստումները կատարվում են։ Ըստ երևույթի պետք է նաև այստեղ նստենք, ուրեմն գոր, ես առաջարկում մոգական բայց նենց չի որ մենք ինչ-որ կարևոր խոստումներ ենք տալիս։ Պետք է այստեղ ֆուտբոլիստներին նստացնել, քաղաքապետարանի աշխատողներին։ Ես կասկած չունեի, որ դուք կառավարության անդամներին, այո։ Օրինակային մարդկանց, որոնք որ պետք է մետրոն բացեն 2025 թվին Աչափնյակում։ Նստացնենք այստեղ։ Եվ օրինակ եթե խոստումը չի կատարում, ինչ որ բան իր այդ կատարվում է, պոզեր աճում։ Չէ, ես առաջարկում եմ դիտել ռեպորտաժ։ Так։ Արդեն մենք խոսեցինք այսօր Չարենցից, այո, դեռ էլի ենք խոսելու, առիթ կունենանք, բայց իմ առաջարկում եմ լսել Չարենց։ Գիտեք, իսկապես դա մեծ ծայրակախարդակ եւ մոգություն, որովհետեւ Փառք Աստծո 20-րդ դարի առաջին մասում արդեն գոյություն ուներ այդպիսի սարքավորումներ, որ կարող էին ձայնագրել։ Եվ մենք իսկապես ուրիշների կատարում։ Բայց մենք առիթ ենք ունեցել, այո, այդ բոլորը ձայնագրել, բայց իհարկե մենք հիմա լսելու ենք։ Այլ ուրիշների կատարում։ Ինձ թվաց հենց Չարենցի ձայն ենք լսելու։ Ոչ։ Լավ։ Իմիջիալից հարց կտանք, իսկ Չարենցի ձայնը առհասարակ ձայնագրված կա, թե չէ։ Ես կարծում եմ, որ արխիվներում պահպանվում է։ Անպայման։ Լավ, լսենք Չարենց։ Լսեցինք մեր Չարենցին, յուրովի է իհարկե յուրաքանչյուրը, այսինքն մեծությունները այդպես են, որ ես ունեմ իմ Չարենցը, Նելուն իր Չարենցը, կարդացեք Չարենց։ Ընկալումները, այո, իսկապես տարբեր են։ Կարդացեք Չարենց, բարձրաձայն կարող է կարդալ, ցածրաձայն կարող է կարդալ, Չարենցը մնում է Չարենց։ Չարենցին դեռ կանդրադառնանք։ Այո, իսկ մենք գնանք գովազ դիտենք եւ վերադառնանք, քանի որ ունենք շատ սպասված հյուրեր։ Գնաց։ Մենք վերադարձանք եւ ինչպես նշել ենք, ունենք շատ սպասված հյուրեր։ Մարտի 14-ից 18-ը Հայաստանում կանցկացվի Մանուշյանական շաբաթ, որը նվիրված է Միսակ Մանուշյանին եւ ֆրանսիական դիմադրության շարժման նրա զինակիցներին։ Միջոցառումների շարքը, որն ընդգրկում է թատերական ներկայացումներ, գիտաժողովներ, ցուցահանդեսներ, վավերագրական ֆիլմերի ցուցադրություններ եւ քննարկումներ, կկազմակերպվի Երևանում եւ Արտաշատում։ Մեր տաղավարում են Սաթե Խաչատրյանը, Մանուշյանական շաբաթ նախագծի հեղինակ, կազմակերպիչ դերասաններ Հայկ Սարգսյանն ու Մարատ Խաչատրյանը։ Բարի առավոտ։ Բարի ձեզ։ Բարի լույս։ Հեղինակ եւ կազմակերպիչ Սաթեն եւ դերասաններ Հայկն ու Մարատ։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն, որ ժամանակ գտաք եւ եկաք, վաղը շատ կարեւոր օր է բոլորիդ համար։ Սրտատրոփ սպասում եք։ Անշուշտ, նախ շնորհակալություն նաեւ հրավերի համար, շատ կարեւոր է այս նախագծի մասին հնարավորինս շատ լուսաբանել եւ անհարճակելը, որովհետեւ միջոցառումները շատ հագեցած են, ինչպես ինքներդ նշեցիք, ցանկը, եւ այդ միջոցառումների մուտքն ազատ է եւ ակնկալում ենք իսկապես շատ այսպես ակտիվ մասնակցություն տարիքային տարբեր խմբերի։ Անշուշտ շատ մեծ ոգևորությամբ ենք սպասում վաղվան եւ այն ինչ սկսվելու է վաղը գրեթե 2 տարվա աշխատանքի արդյունքն է, որովհետև Մանուշյանի նվիրված նախագծի շուրջ մենք սկսել ենք աշխատել մի քանի տարի առաջ, մեր թատերական միությունը, Սաթեատրը ֆրանսիական թատերական միությունը, որի նախագծերի մասին առիթ ունեցել ենք խոսել ձեր տաղավարում։ Իհարկե մինչև Փարիզում Միսակ եւ Մելինե Մանուշյանների աճյունների
հուղարկավորման արարողությունն էինք ուզում Մանուշյանին նվիրված ներկայացում անել, բայց ուրախ ենք, որ այդ առիթը եւս մեկ անգամ հնարավորություն տվեց արժևորելու Մանուշյանին Ֆրանսիայում եւ այնինչ այսօր մենք ուզում ենք այսինքն ինչ կազմակերպում ենք եւ վաղվանից մինչեւ ամսի 18-ը ընթանալու են, ինչ որ առումով մեր պատասխանն է նաեւ Փարիզիում կայացած հրաշալի արարողությանը, որով Ֆրանսիան պատվեց ազգային հերոս Միսակ Մանուշյանին, իր տիկնոջը Մելինե Մանուշյանին եւ այս երկուսի մուտքով Պանթեոն Ֆրանսիայի ազգային Պանթեոն մտան Մանուշյանի բոլոր զինակիցները, իսկ Մանուշյանական խումբը բաղկացած էր 23 հոգուց, ներառյալ Մանուշյանը, եւ առանձնանում էր նրանով, որ այդ խմբում ընդգրկված էին մասնավորապես օտարազգիները, ովքեր իրենց կյանքը տվեցին Ֆրանսիայի ազատագրման համար։ Շաբաթը իսկապես հագեցած է լինելու, իմ ձեռքում ուրեմն ծրագիրն է եւ նայեք, այս բոլոր տողերը ինչ որ բաներ են նշանակում։ Ֆիլմերի ցուցադրություններ, թատերական ներկայացումներ, եկեք մի փոքր ավելի մանրամասնենք։ Ինչ ներկայացումներ են մեզ սպասվում։ Գիտական ժողովներ, հանդիպումներ, հյուրեր, որոնց մի մասը եկել է ժամանել է այս գիշեր, մյուս մասը կգա վաղը, այդպես շարունակաբար։ ֆրանսիական դեսանտ է։ Եթե կարող ենք նաև այդպես ասել, բայց գիտական դեսանտներ են, այնպես որ իրենցից վտանգ չկա, միայն փոքր կարող ենք այդ օրերին քաղել։ Մեր հյուրերից սկսեմ, ովքեր գալու են եւ եկել են, նախ Մանուշյանի պանթեոնիզացման կոմիտեի նախագահն է ներկա լինելու եւ արդեն Հայաստանում է Ժան-Պյեր Սակունը, Դնի Պեշանսկին, ով ամենահայտնի պատմաբանն է Մանուշյանագետ եւ իսկապես անշրջանցելի մասնագետ է, ես շատ ուրախ եմ, որ նա էլ է ներկա լինելու։ Կատյա Կիրակոսյանը, Մելինե Մանուշյանի զարմուհին, Քրիստել Ղովեդան, այո, ով նույնպես արդեն Հայաստանում է, Քրիստել Ղովեդան հայ ժառանգության կենտրոնի տնօրենն է Վալանս քաղաքի, Սելին Չիչեկօղլուն, ով Մեդիավան հայտնի ընկերության տնօրեններից է եւ նաեւ ավերական ֆիլմերից մեկի համահեղինակը, ինչպես նաև Ալան Բլումը Լիքխա կազմակերպության փոխնախագահ, մի խոսքով բավականին լավ եւ կարեւոր հյուրեր ունենք, ովքեր մասնակցելու են գիտաժողովներին եւ բնականաբար նաև ելույթներ։ Հիմա մի փոքր խոսեմ ներկայացումից, քանի որ նաև այստեղ մեր տաղավարում են մեր դերասաններ այո ներկայացման։ Ուրեմն մենք ուզում ենք պիես ներկայացնել, այսինքն պիեսի թատրոնի միջոցով, քանի որ հատկապես թատրոնի ռեժիսոր եմ, ուզում ենք այդ ժանրով, այսպես ասած, ներկայացնել Մանուշյանին եւ հասկացանք, որ պիես չկա որպես այդպիսին ու գտանք մի լավ դրամատուրգի, ում պատվիրեցինք պիեսը, այսինքն այն պիեսը, որ կտեսնենք մարտի 14-ին ժամը 19-ին Արտաշատի պետական դրամատիկական թատրոնում Ամո Խարազյանի անվան հատուկ գրված պիես է, որտեղ ներկայացված է ոչ միայն Միսակ Մանուշյանը, այլև իր զինակիցներից եւս 4-ը եւ պիեսը ներկայացվում է հարցաքննությունների միջոցով, որոնք ներշնչված են, այսինքն պիեսը վավերա գեղարվեստական է, այն նյութերը, որոնք գտնվել են Փարիզի ոստիկանական պրեֆեկտուրայում, ազգային արխիվներում, իրենց ցուցմունքները, ոստիկանության արձանագրությունները, այդ բոլորը նպաստել են, որպեսզի պիեսը ստեղծվի։ Ով է հեղինակը պիեսի։ Պիեսի հեղինակը Շոշանա Բուխոբզան է։ Առաջին պիեսն է սա իր, բայց ես չէի ուզում, որ հենց դրամատուրգը գրեր, որովհետև ինձ համար կարևոր էր փաստավավերագրական հատվածը, որ շատ մաքուր եւ ճիշտ լիներ։ Պիեսը միայն գրելը տևել է գրեթե 8 ամիս, որի ընթացքում պարբերաբար մեզ հետ է ուղարկվել պիեսը, հետ է ուղարկել իրեն որոշակի դիտարկումներով ու դիտողություններով։ Ասեմ պարզապես, որ պիեսի ֆրանսիական առաջնախաղը ֆրանսիացի դերասանների հետ կայացել է անցյալ տարվա նոյեմբերին եւ եւս մեկ ներկայացում սպասվում է մարտի 28-ին Տոբոգան եւ Հայաստանում արդեն Արտաշատի թատրոնում հայկական պրեմիերան կկայանա Արտաշատի թատրոնի դերասանների հետ։ Վստահ եմ, որ հարցնելու եք ինչու Արտաշատ միանգամից այդ հարցին պատասխանել։ Իհարկե շատ լավ միտք է, որովհետեւ մենք շատ այսպես կենտրոնացած ենք միշտ Երևանի վրա։ Արտաշատը Փարիզին ավելի մոտ է, մի քանի կիլոմետր։ Հենց առաջին պայմանը դա էր։ Այո։ Չէ, մեր թատերական միությունը մշակութային ապակենտրոնացման ուղղված շատ այսպես միջոցառումներ են, մեզ համար շատ կարևոր են մարզերը, եւ եթե հետեւում եք մեր գործունեությանը, նկատած կլինեք, որ մեր բոլոր ներկայացումները բացառապես մարզերում են եղել Գորիս, Գավառ, Վանաձոր, Գյումրի, հիմա արդեն Արտաշատ, հաջորդ նախագիծը կարծում Հիանալի։ Հայկին եւ Մարատին այսպես փորձենք հարցադրումներն ուղարկել, ինչ ներկայացում է, ինչ դեր եք դուք խաղում եւ ինչպես է ստացվում այդ ամբողջ թատերական ներկայացման աշխատանքները։ Ես մարմնավորելու եմ Մանուշյանին, կողքից նստած է կոմիսար Գոթրին,
որը որ հարցակնում է։ Այո, որը հարցակնում է, դաժանաբար հարցակնում է, բայց շատ ավելի դաժանաբար մեծ պարբերաբար ծեծի է ենթարկում Վարաշանը։ Իրականում շատ պարտավորեցնող է, հատկապես խաղալը Մանուշյանին եւ ներկայացման ամբողջ ընթացքում ցույց տալ, թե ինչպիսի մեծ եւ խորը ներաշխար է ունեցել։ Միջև առնչվելը Սաթեի հետ եւ այս պիեսի հետ, ինչ եք իմանում Մանուշյանի մասին։ Դե Մանուշյանի մասին գիտեինք պատմությունից, որ դպրոցական դասագրքերից, որ Ֆրանսիայում դիմադրության շարժման մարտիկներից էր, գիտեինք, որ Մանուշյանը մեծ հարգանք վայելում Ֆրանսիայում, տենց տեղեկացված էինք, ազգային հերոս, տեղեկացված էինք այդպես, բայց այս գործի ընթացքում շատ ավելի ծանոթացանք, ուրիշ նյութեր դիտեցինք, սկսեցինք փորփրել ավելի մոտիկից, ավելի հասկանալու համար, թե ինչա տեղի ունեցել այն ժամանակ, ոնց է կարողացել այս տղան անցնել այդ ցեղասպանության ճանապարհով, հասնել, գալ ու Ֆրանսիայում դառնալ հերոս, ու որ այսօր Ֆրանսիայի ժողովուրդը պատվում է հային, որ փրկել է Ֆրանսիան, կարելի է այդպես ասել, այդ ժամանակ փրկել է Ֆրանսիան, էլի ոնց է կարողացել այդ ճանապարհը անցնել, շատ։ Իսկ արդյոք կան ներկայացման մեջ ինչ-որ նորություններ, որոնց մասին միգուցե մենք չգիտենք, բացահայտումներ, որոնք որ բացահայտել եք հենց ներկայացման ընթացքում։ Հարցն ինձ է ուղղակի իրենց։ Եվ ձեզ եւ իրենց։ Դուք իրենց հարցրեք, ես հետո կողմի պատասխանը երկար կլինի։ Չէ, ներկայացման ընթացքում այդպեսի բացահայտումներ չկան, որ մեր համար որ բան է, բայց ներկայացումը շատ հետաքրքիր է, մեր դերասանների համար շատ հետաքրքիր է, ինչ առումով, նախ շատ հետաքրքիր է աշխատել Սաթեի հետ, որովհետև այստեղ մի քիչ որ ինքը փաստավավերագրական ներկայացումը ավելի շատ, Սաթեի լսելով մենք ավելի փորձում ենք ավելի կենթանի, ավելի ռեալ, ավելի հենց տեղին լսել եւ ճիշտ պատասխանել, ճիշտ խոսել, ավելի բնական լինելու համար այդ հարցաքննությունները, այդ տեսարանները, որ ավելի ազդեցիկ լինի, այսինքն ոչ մի այտենց ավելորդ թատերային բաներ, գրոտեսկային բաներ չլինի, ավելի ինքը ռեալ եւ իրականության մեջ։ Ես նաեւ կարեւորում եմ, որ մենք հնարավորինս խուսափել ենք ներկայացնելու բոլոր կերպարներին որպես հերոսներ, այսինքն մենք հերոսականացնելուց զերծ ենք մնացել, որովհետև մեծ հաշվով երբեք չեմ կարծում, որ այդ մարդիկ փափագել են հերոս լինել։ Անշուշտ։ Այո։ Հայ, եթե Հայկը մարմնավորում է Միսակին, պարզ է, որ խաղում է մի մարդու, որը որ այսպիսի պայմաններում է գտնվել եւ ինչ որտեղ ֆիլմերում է կարող դիտել ինչպես է դա տեղի ունենում եւ այլ։ Մարդ դուք ոստիկանին որտեղից եք գնացել եք ոստիկանություն հարցրել եք ընդ ինչպես է դա Ինչպես են հարցակնումներն անցնում։ Ինչպես է ոստիկանի մաշկը վատ ոստիկանի մաշկը ձեր վրա քաշել ինչպես է դա տեղ ունեցել Ուրեմն ես որ ստացել եմ այս ոստիկանի կերպարը հետո իրան սկսել եմ ժանդարմի Պիեր Գոտրիի կերպարը ես իրան չեմ սկսել եմ մոտենալ այն տեսանկյունից, որ ինքը այդքան էլ բացասական հերոս չի, ինքը այլ իր գործն էր կատարում։ Ինքը իր գործն է կատարում, ինքը եւ համոզված է, որ նա ճիշտ է։ Ինքը ունի իր ճշմարտությունները, եթե մի քիչ իրանց տեսանկյունից նայենք, օրինակի համար չէ, մենք Պենտանին քննադատում ենք, որ ինքը սեղմեց Հիտլերի ձեռքը եւ ընդունեց, բայց որ մի քիչ բանից ուրիշ տեսանկյունից նայում ես, ինքը ուղղակի դա արեց, որպեսզի Ֆրանսիան չկործանվի, չավերվի վերջին հաշվով։ Հերոստատիտողներին, եթե չգիտեք, Ֆրանսիան, այսպես ասած, կիսվել էր երկու բանակի, մեկ մեծ բանակ եւ ավելի փոքր կոլաբորացիոնիստները, որոնք որ համարում էին, որ պետք է գերմանացիների հետ համագործակցել եւ մարդիկ, որոնք որ պայքարում էին դրա դեմ։ Հիմա փրկության համար էր դա արվել, ըստ իրենց։ Ըստ իրենց ես էլ եմ փորձել իրան մի քիչ դրական կողմից նայել, որ ինքն էլ իր գործն անում, ինքն էլ ուզում է բացահայտի, ինքն էլ մտածում է այդպես, որ իրանք են կործանում Ֆրանսիան, ոչ թե ասենք, բայց հետո պատմությունը ցույց տվեց, որ այս մարդիկ չէին կործանում Ֆրանսիան, ընդհակառակը Մանուշյանը եւ իր խումբը փրկում էին ու փրկեցին Ֆրանսիան վերջին հաշվով։ Այդպես իսկ հարցաքննությունների հետ կապված ճիշտն ասած ես ընկերներ ունեմ մի քանի այդպես խորհուրդ Արտաշատի Այսինքն հարցրել եմ եւ մի քանի այդպես ֆիլմեր ուղղակի որ
մոտավորապես պատկերացում կազմում, բայց այդ հարցում էլի շատ օգնել է ռեժիսորը, որ կարողանանք նա ռեժիսորին հարցում կա։ Տեսեք, պիեսը երբ մենք պատվիրում էինք, դա իհարկե պիես պատվիրել ունի եւ շատ կարեւոր դրական կողմ, նաեւ մի փոքր վտանգ։ Իհարկե մենք բազմաթիվ պատմաբանների ուղարկել ենք այդ պիեսը կարդալ, այդ թվում նաեւ Դնի Պեշանսկին։ Իհարկե պատմաբանների հետ միշտ չէ որ համաձայնության կարելի է գալ, որովհետև իրենք ուզում են որ պարտադիր կերպով միայն փաստեր լինեն, իսկ մենք վիճում ենք իր հետ ասելով որ սա նաև գեղարվեստական գործոն պիտի ունենա, բայց կարողացել ենք ճիշտ հավասարակշռության բերել։ Ես չէի ցանկանում որ մենք պիես ունենանք հերոսներին հերոսականացնելու մասին, որովհետև այդպես իրենց ավելի արժեզրկում ենք եւ շատ ճիշտ դիտարկում արեց Հայկը, որովհետև դա իբրև խնդիր տրվել է, իրենք չգիտեն որ հերոսներ են։ Եվ այն պահից որ մենք սկսում ենք հերոս խաղալ, արդեն դա հետաքրքիր չէ, իրենցից ոչ մեկը հերոսություն չէր անում, այլ իր կյանքը դրել էր Ֆրանսիայի ազատագրման զոհասեղանին, շատ լավ իմանալով ուր է գնում եւ ինչի համար։ Եվ այս պիեսը ինչ որ առումով նաեւ հնարավորություն է ցույց տալու համար, որ հերոսները գերբնական ուժերով օժտված էակներ չեն, հերոսը մեզանից յուրաքանչյուրն է։ Ցանկացած մեկ, ով իր սեփական արժեհամակարգի համար կարող է գնալ մինչև վերջ, իր հանձնառությանը հավատարիմ մնալ եւ այդպիսով, եթե անհրաժեշտություն կա իր կյանքը զոհել, այսինքն մահի մատյալան մահությունն իսկապես վերաբերում է նաև Միսակին եւ իր զինակիցներին։ Պիեսն ամբողջությամբ սահմանագծի վրա է, թե իր գրվածքի առումով եւ թե խաղի։ Այսինքն այդ նախադասությունն էլ պարբերաբար կրկնվել է աշխատանքի ընթացքում, աշխատենք սահմանագծին, ոչ անցնել մի քայլ այն կողմ, որ արդեն դառնա շատ, ոչ էլ տալ ոչ բավականաչափ, որպեսզի իրենք չհասկանան։ Բռնություններ կան բնականաբար ներկայացման մեջ, առանց դրա հնարավոր չէ, որովհետև կարևոր է, որ հանդիսատեսը հստակ հասկանա եւ պատկերացում կազմի այն պատմական կոնտեքստը, որի մեջ այս մարդիկ ապրել են եւ այդպիսով ավելի լավ կհասկանա իրենց քաջագործությունները։ Երբևէ ցանկություն չի եղել հատուկ շեշտադրելու ինչ վատն է ֆրանսիական ոստիկանություն, ինչ վատն են այս կոլաբորատիստները, ինչպես դուք ասացիք, որտեղ իրենք իսկապես կոլաբոներներ էին, ֆրանսիացիների ասած, այլ կարևոր է իրենց հերոսականությունը ցույց տալու համար անհրաժեշտ էր մանրամասն ներկայացնել, թե ինչ ֆենոմենալ աշխատանք է կատարել նաև ֆրանսիական ոստիկանությունը։ Իրենց փառաբանելու համար չէ, ընդհակառակը, որքան լավ ցույց տանք, թե ինչ լավ ու կազմակերպված եւ մանրակրկիտ է աշխատել ֆրանսիական ոստիկանությունը, այնքան լավ կհասկանանք, թե այդ պայմաններում ինչ հերոսական, ինչպես են պայքարել իրենք։ Այսինքն երկու կողմում էլ կա հավասարաչափ եւ հավասարազոր հանձնառություն, թե ոստիկանության կողմից եւ թե խմբի կողմից։ Եվ այստեղ է որ հետաքրքիր է դառնում, այստեղ է որ գեղարվեստական շեշտ է ստանում ստեղծագործությունը, երբ դու պատմությանը նայում ես իսկապես այնպես, ինչպիսին նա եղել է, եւ հասկանում ես, որ չունենալով հավասար պայմաններ ոստիկանությունը եւ այսպես դիմացության շարժման մարտիկները կարողացել են պայքարել իրար դեմ։ Պատկերացրեք դա 50-ական թվականները ոչ ինտերնետ կա, ոչ կոմունիկացիայի որևէ միջոց եւ ընդհակառակ եթե դա լիներ նույնիսկ ավելի շուտ իրենց կգտնեին, բայց ինչ կազմակերպվածությամբ ամեն մեկն ունեցել է իր կեղծանունը խմբի մեջ, այդ մարտիկ ունեցել են իրենց առանձին կեղծանունները ոստիկանության համար, շատ հետաքրքիր լուծումները գտնված են պիեսում, բայց ուզում եմ ասել ինֆորմացիոն առումով շատ հարուստ է ներկայացումը եւ հուսամ որ ինչքան հեշտությամբ ենք կարողանում աշխատել արխիվների հետ, այլ փաստաթղթերի հետ, որտեղ ես գիտեմ որ մեզ մոտ դժվարություն, անգամ եթե դու ուզում ես ինչ-որ բան ազգային հերոսների մասին անես Հայաստանում, դա միշտ ինչ-որ խնդիրներից բախվում է։ Ես չեմ աշխատել արխիվներում, արխիվներում աշխատել է Շոշանա Բուխովզան, ընդհակառակը բոլոր արխիվները այսպես բաց դռներով բացվել են իր առաջ, այն պահից, երբ ինքն ասել է, որ Միսակ Մանուշյանին նվիրված պիես եմ ուզում անել, որովհետև բոլորն ասել են նախ նման բան երբեք չի եղել, սա ֆանտաստիկ իրողություն է եւ շատ կարեւոր, որևէ արգելք չի եղել, ընդհակառակը նույնիսկ նյութեր, որոնք չեն գտնվել, հենց աշխատակիցները գնացել են, գտել են եւ իրեն զանգել, կանչել են, չգիտեմ, մի շաբաթ հետո, 10 օր հետո, որ փաստաթղթերը կան, անհրաժեշտության դեպքում իրեն թույլ են տվել դրանք սկանավորել, ունենալ այսինքն հրաշալի պայմաններ են ունեցել աշխատելու, որովհետև Ֆրանսիան հասկանում է սովորելու բաներ ունենք։ Այո։ Իսկ բացի ներկայացումը որ պիտի լինի Արտաշատից, Երևանում մենք հնարավորություն կունենանք նորից տեսնելու այս ներկայացումը, թե սա լինելու է ընդամենը մեկ անգամ։ Ոչ, ներկայացում Արտաշատի թատրոնի խաղացանք եւ մնում եւ խաղացվելու է եւ նաեւ այսինքն հույս ունեմ շարունակական է լինելու։ Խաղացանկային ներկայացում է դառնում եւ հույս ունեմ որ հայաստանյան դպրոցները հետաքրքրություն կցուցաբերեն, որովհետեւ սա նաեւ դպրոցական ծրագրի
հերթագին առնչվող բան է։ Նույնը տեղի ունենում նաև Ֆրանսիայում, օրինակ մեր ներկայացում ֆրանսիական տարբերակը 4 label է ստացել, ինչպես ասում են, որակի հավաստիկ, այդ թվում նաև կրթական համակարգի կողմից, եւ շատ մեծ հետաքրքրություն կա, որպեսզի ավագ դպրոցի սաները բարբերաբար գան նաև ներկայացումը ֆրանսիական տարբերակում Ֆրանսիայում։ Ես հույս ունեմ, որ նույնը կլինի նաև այստեղ։ Ցավոք սրտի ժամանակը շատ սուղ է, բայց ես ուզում եմ, որ մի քանի խոսքով բացի նրանց, որ ինչ է տեղ ունենում արտաշատում, ասեք, թե ինչ է տեղ ունենում 15-ին, 16, 17, 18։ Ուրեմն նախ մարտի 14-ին կբացվի գրքերի շնորհանդեսով, պիեսի շնորհանդեսով, ինչպես նաև Մանուշյանի նվիրված Մելինե Մանուշյանի հիշողություններով, այնուհետև ցուցահանդեսի բացում կլինի, որտեղ կներկայացվեն Մանուշյանի ձեռագրերը, որոնք նաև ցուցադրվել են Պանթեոնում, դա Երևանում, Գաթում, Գրականության արվեստի թանգարանում եւ երեկոյան արտաշատում ներկայացումն է։ Մարտի 15-ին եւ 16-ին գիտաժողովներ են Ցեղասպանության ինստիտուտ թանգարանում, թե հայ մասնագետների, պատմաբանների, բանախոսների մասնակցությամբ եւ թե ֆրանսիացի, երկուշաբթի օրը մարտի 17-ին Երևանի պետական համալսարանում կլինի գիտաժողով, բայց նաեւ ներողություն մոռացա ասել, որ շաբաթ օրը կլինի վավերագրական ֆիլմի ցուցադրություն Կինոյի տանը, երկուշաբթի օրը նույնպես վավերագրական ֆիլմի ցուցադրություն Կինոյի տանը, իսկ երեքշաբթի փակման արարողությունը եւ ամփոփիչ գիտաժողովը կլինի Մատենադարանում ժամը 10-ից սկսյալ 10-ից 12-ը ավելի պաշտոնական ելույթներ են, հետո գիտական եւ կամփոփվի Մելինե եւ Միսակ եւ Մելինե ներողություն ֆիլմի ցուցադրության բոլոր ֆիլմերը կլինեն հայերեն ենթագրերով, ֆիլմերից հետո հնարավոր է հանդիպել հեղինակներին եւ համահեղինակներին եւ բոլոր մուտքն ազատ է բանախոսների տեքստերը մեկ անգամ շեշտել։ Այո, եւ կլինի համաժամանակյա թարգմանություն նաեւ բոլոր այն վայրերում, որ նշեցի գիտաժողովների համար, ֆրանսիացի մասնագետների տեքստերը համաժամանակյա թարգմանությամբ հայերեն կհնչեն, բայց ձեր թույլտվությամբ նաեւ ասեմ, որ այս նախագիծը իսկապես տեղի չէր ունենա, եթե չլինեին մեր գործընկերները, առաջին հերթին ԿԳՄՍ նախարարությունը եւ Երևանի քաղաքապետարանը, ինչպես նաեւ Հայաստանում Եվրոպական միության ներկայացուցչությունը, Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունը, Ֆրանսիական ինստիտուտը, ֆրանսիական պետական կառույցներ, նաեւ մասնավորները շատ կարեւոր է նշել իրենց մասին, որովհետեւ երբեմն մենք մտածում ենք, թե մասնավոր ընկերությունները այսպիսի գիտական պաշտոնական բաներին չեն կարող մասնակցել, բայց ոչ կոմերցիոն, ոչ կոմերցիոն, բայց սա ոչ կոմերցիոն նախագիծ է եւ մեզ աջակցում են նաեւ Արլեամը։ Ես շատ ուրախ եմ ԿԳՄՍ-ի եւ քաղաքապետարանի համար ամենաշատը, որովհետեւ ինձ թվում ամենաշատը ես եմ նրանց ինչ որ բաներ ասում, բայց որ լավ բաներ եք անում, ասում եմ լավ բաներ եք անում։ Տեսնում եք, որը լավ բաներն էլ է ասում։ Հորդորում եմ բոլոր դպրոցների տնօրեններին, ուսանողական, չգիտեմ ինչ որ կոմիտեներին, մտածեք սրա մասին եւ սա իսկապես աննախադեպ հնարավորություն է խոսել առաջին, այսպես ասած, աղբյուրների հետ, որտեղ Ֆրանսիայից են ժամանել բոլոր այս մարդիկ, թե ֆիլմի մասին, ֆիլմերի մասին, թե գրքերի մասին, թե պատմության մասին, մանուշյանական շաբաթ եմ ես սպասում վաղվանից սկսած, շնորհավորում ենք ձեզ գալիք պրեմիերայի ուրեմն կապակցությամբ, շնորհակալություն, չհասցրեցինք ասել ապագայում ինչ եք անել, բայց համոզված եմ, որ ունեք պլաններ, որոնք օրելի մեզ ուրախացնելու են։ Եվ առիթ կունենաք նորից մեզ հյուրընկալվելու։ Նորից կհյուրընկալենք եւ կպատմենք։ Շնորհակալություն։ Վաղը գնում ենք բոլորս դեպի Արտաշատ, եթե վաղը թատրոն տեղեր չլինի, Արտաշատի թատրոն դրամատիկական շարունակական է լինելու, այս պիեսը խաղալու են եւ ինձ թվում է, որ յուրաքանչյուրս պետք է գնանք եւ դիտենք։ Այո։ Իսկ հիմա գովազդ մեր եթերում։ Վերադարձանք գովազդից եւ ես ուզում եմ իրականում ուրախանալ, որ մշակույթային կյանքը եռում է ոչ միայն Երևանում, այլ Երևանից դուրս եւ դա շատ ավելի կարեւոր է, եկեք չմոռանանք, որ մեր բոլոր կարծես, 90%-ը լավ մշակույթային, գիտական, չգիտեմ, մեր գլխավոր կենտրոնացված են Երևանում։ Այդ կենտրոնացված են Երևանում, բայց ասածս ինչ է, որ այդ իրական դեմքերը բոլորը եկել են ոչ Երևանից, Երևան։ Այո, եւ շատ լավ միտք է, որ ամեն մեկը իր իսկ ծնված վայրում փորձի ստեղծագործել, մշակույթային օրեր ստեղծել, ինչպես որ օրինակ Արտաշատում է լինելու։ Այո։ Ինչպես հաղորդման սկզբում նշել էինք, Չարենցի գեղեցիկ բանաստեղծություններով արդեն կան շատ ու շատ գեղեցիկ երգեր եւ ինձ ուրախացնում է այն փաստը, որ նոր սերնդի ներկայացուցիչներն են անգամ ստեղծագործում այդ բանաստեղծությունների ներքո եւ տարածում գեղեցիկ երաժշտություն։ Լսենք LA Project-ի գեղեցիկ կատարումը եւ վերադառնանք։
Շնորհակալություն Գորսուջանին, իսկապես շատ գեղեցիկ ինտերպրետացիա Չարենցի։ Այո։ Եվ ներկայացնենք հյուրին, հետո ես հյուրին առաջին հարցը արտոնեմ։ Հիմա խոսելու ենք Չարենցի մասին։ Նրա ծննդյան օրը կարծես առիթ է հերթական անգամ բացահայտելու Չարենցին։ Կարծես սպասում ենք, թե էլ ինչ կա թաքնված նրա կյանքի տողերում։ Մեր տաղավարում է Եղիշե Չարենցի տուն-թանգարանի տնօրեն Ժաննա Մանուկյանը։ Բարև ձեզ։ Նախ շնորհավորում եմ ձեզ, մեզ բոլորիս շնորհավորում եմ։ Եղիշե Չարենցի բառերով երգ է գրվել, երաժշտություն, դուր է գալի ձեզ թե չէ, ընդունում եք, ընկալում եք։ Իհարկե ընկալում ենք, որովհետև դա նաև շատ աջակցում է մեզ, հա, հենց թանգարանին, որովհետև մենք պիտի փորձենք Չարենցի ստեղծագործությունները շատ տարբեր ձևաչափերով հասանելի եւ մատչելի դարձնենք մեր Արդյոք սա տեղ ունի նաև թանգարանում այս երաժշտությունը։ Այո, իհարկե ունի Չեք ասում, որ սա հայեցի չի, Չարենցին այսպես չի կարելի։ Ոչ, Չարենցի ստեղծագործությունները երաժշտական տարբեր ձևաչափերով ներկայացվում են եւ ոչ միայն ուրեմն լսեցինք այս գեղեցիկ կատարում, այլ նաև կան ավելի դասական երաժշտական կատարումներ։ Եվ ավելի ռադիկալ, ոչ դասական, այո, այո, էթնովոճի։ Իհարկե դա շատ հաճելի է, որովհետև դա հա, ասեք։ նաև մեզ համար այսպես մի աջակցող մեխանիզմ է։ Ես ինչի եմ ասում հայեցի չի եւ այն, որտեվ շատ դեպքերում օրինակ կոմիտասագետները, չէ, դեմ են, որ կոմիտաս այդպես են երգում, ասում են սա վարպետը այսպես չէր եւ այլն։ Ես ֆելոյի կատարում լսել եք Չարենց։ Այո։ Ռեփ կատարում։ Եվ առհասարակ ես գիտեմ, որ ֆելոն մեծ նախագիծ ունի գաղափար, որ առհասարակ ունենան մեկ ձայնասկավառակ Չարենցի բանով եւ մտածել ենք, որ այդ ձայնասկավառակի ալբոմը անունը ինչ կարող է լինել, կարող է գուշակել։ Ալբոմ, չալբոմ։ Չալբոմ։ Չալբոմ, այո։ Ինչ լավ միտք է։ Չարենց չալբոմ։ Հիանալի։ Դրա համար, այսինքն դուք դեմ չեք դրան եւ կողմ եք։ Իհարկե մենք ազատ ենք եւ առհասարակ արվեստագետներն են ազատ, ինչպես կարող են, իրենք կարող են մեկնաբանել։ Բայց արի նաև փաստենք, որ այն, որ իսկապես հիանալի երաժշտություն էր եւ անգամ Ֆելիքսենց տարբերակն էլ, հա, չենք կարող խոսել, որ այն անորակ է, այն իսկապես շատ գեղեցիկ է եւ կարծում եմ, որ պատվով է ներկայացված։ Կան բաներ, որոնք որ շատ դժվար է փչացնել։ Դե տեսած ուրեմն սա այդ դեպքն է։ Եկեք խոսենք այո, Չարենցից եւ խոսենք թանգարանից։ Ինչպես է անցնում թանգարանում այցելությունները, այս օրերն ինչպիսին են, ինչ տոնական է, տոնական ինչ միգուցե ծրագիր ունեք։ Այո, այսօր առհասարակ թանգարանի համար տոն է եւ միշտ ամեն տարի այսօրվան մեծ անհամբերությամբ ենք սպասում եւ անընդհատ մտածում ենք, թե ամեն տարի նորովի ինչպես կարող ենք ներկայացնել այո մեր սիրելի գրողին, որովհետեւ նրա թողած գրական ժառանգությունը շատ հարուստ է եւ պիտի կարողանանք ճիշտ ժամանակին, ճիշտ ձևով ներկայացնել եւ ժամանակին համահունչ լինել, որովհետեւ Չարենցն էր ասում, չէ, իր ստեղծագործություններում, թե ուզում ես երգդ լսեն ժամանակիդ շունչը դարձիր եւ այդ падգամով է Չարենցի տուն-թանգարանը աշխատում։ Եվ այս տարի նշում ենք բանաստեղծի 128-ամյակը եւ այսօր նաեւ պիտի անդրադառնանք Չարենցի ճանապարհորդություններին, որովհետեւ դա պատահական չէ, այս տարի նշանավորվում է նաեւ իր ճանապարհորդությունների 100-ամյակը։ Ուղիղ 100 տարի առաջ հենց այս օրերին Չարենցը ճամփորդում էր եւ այդ ճանապարհորդություններին մեծ աջակցություն են ցուցաբերել այն ժամանակ հայտնի գրականագետ հասարակական գործիչ Հարություն Սուրխաթյանը եւ իհարկե Ալեքսանդր Միասնիկյանը, ում անմիջական աջակցությամբ Չարենցը հնարավորություն ունեցավ ճանապարհորդելու։ Սուրխաթյանը դիմել էր Միասնիկյանին, որտեղ խնդրել էր, որ ունենք մի նոր բանաստեղծ, որին պետք է որ աշխարհ նա կարողանա տեսնի, դա կնպաստի իր աշխարհայացքի ձևավորմանը, գեղագիտական ճաշակի ընկալմանը եւ նոր գործեր կծնվեն այդ ճանապարհորդությունից։ Մարդիկ մտածում էին ինձ ժամանակ իսկապես կարևոր բաների մասին։ Եվ աջակցում։ Եվ աջակցում։ Եվ Չարենցը սկսեց իր ճամփորդությունները մեկնարկել Տրապիզոնից, բայց նպատակ ուներ հասնելու մինչև Ամերիկա։ Իհարկե բոլոր իր այսպես նախատեսած, այո, այսպես մտքերը չիրականացան, բայց մի քանի երկրներում հնարավորություն ունեցավ լինելու։ Դրանք են Հունաստանը,
Ֆրանսիան, Իտալիան եւ եվրոպական երկրները եւ հենց այս տարի մենք ունենք շատ գեղեցիկ մի ցուցադրություն, որի բացումը տեղի կունենա այսօր ժամը 16:00-ին Չարենցի տուն թանգարանում։ Բացի հիշողություններից ինչ որ ֆոտո փաստեր կան, օրինակ որ Չարենցը Իտալիայում, Չարենցը Հունաստանում։ Հենց այդ մասին եմ ուզում անդրադառնալ, որ կունենանք ցուցադրություն ճամփորդական հուշեր Իտալիա խորագրով եւ այսօր մի փոքր հնարավորություն կունենան մեր այցելուները ճանապարհորդելու Italiայով, Չարենցի օգնությամբ եւ Չարենցի հուշերով։ Այդ ցուցադրությունը իրենից ներկայացնում է շատ բազմակողմանի, այսպես համալիր մի երևույթ, որտեղ ներկայացված են Չարենցի հուշերը, Իտալիայից այնտեղից ձեռք բերված իրերը, նվերները, որոնք նա ստացել էր Իտալիայում, գիտենք, որ այդ տարիներին այնտեղ էր ապրում նաև մեր մյուս մեծանուն գրողներից մեկ Ավետիք Իսահակյանը, եւ Չարենցը Իտալիայում լինելով հանդերձ իհարկե չէր կարող չհանդիպել Ավետիք Իսահակյանին, այո, եւ բավական երկար ժամանակ իրենք միասին են անցկացրել այնտեղ, եւ այս տարի, քանի որ նշվում է Ավետիք Իսահակյանի հոբելյանական 150-ամյակը, մենք այս ցուցահանդեսը նվիրում ենք նաև վարպետի Հոբելյանին։ Լավ, մենք նշեցինք, որ ունենք ցուցադրություն։ Մեծերը Իտալիայում։ Այո։ Իսկ ինչպես է ցուցադրված, արդյոք օգտագործված է նորագույն տեխնիկայի միջոցները, միգուցե 3D, 5D։ Այո, արհեստական բանականություն։ Այո։ Շատ արհեստական բանականություն նախատեսված էր, որ պիտի իրականացնենք, որ օրինակ կարող է կենթանացնել ֆոտոնկարը։ Հա, դրան այս պահին դեռ հերթը չհասավ, բայց կուզեմ նշել, որ թանգարանում մենք ունենք հիմնական ցուցադրությունում Չարենցի հոլոգրաֆիկ պատկերը, որը բաց է այցելության համար եւ մեր այցելուները հնարավորություն ունեն այն տեսնելու, բայց այո, այս ցուցադրությունը բավական ժամանակակից ձևով է ներկայացված, այնտեղ տեխնոլոգիական լուծումներ կան եւ նաեւ որոշ ստեղծագործություններ, որոնք Չարենցը ստեղծել էր Վենետիկում, այո, շատ նորարար ձևով է ներկայացված։ Եթերի սկզբում ես եւ Նելին ուզում ենք հիշել, երբևիցե լսել ենք եւ չհիշեցինք, կամ վատ հիշողություն ունենք, կամ չենք լսել։ Եղիշե Չարենցի ձայնը, ձայնագրված գոյություն ունի։ Ոչ, ցավոք դա մտածում ենք, որ կա։ Ես քիչ համոզված եի, որ կա։ Չէ, ցավոք դա կապվում է Չարենցի կյանքի անսպասելի ավարտի հետ, գիտենք ինչ ողբերգական ավարտ ունեցավ եւ շատ նյութեր այն ժամանակ պարզապես ոչնչացվել են։ Ահ, ոչնչացվել է, որովհետեւ ըստ էության եղել, որովհետեւ դե չգիտեմ, Տոլստոյի ձայնը անգամ կա ձայնագրված։ Այո, մինչև հիմա մենք մեր մյուս մեծերի ձայները ունենք եւ Մարտիրոս Սարյանի եւ Ավետիք Իսահակյանի, համոզված եք, որ եղել է եւ ոչնչացվել է, թե մենք այդպիսի փաստագրություն չունենք, եղել է, ոչնչացվել է, ուղղակի կա փաստ, որ մինչև օրս ոչ մի տեսանյութ չի պահպանվել։ Ոչ մի տեսանյութ եւ ոչ մի ձայնագրություն չկա։ Իսկ ինչ կարող ենք ասել, նախ նորից ամենատարի անդրադառնում ենք սրան, վերջին օրերի մասին, էլի շատ բաց թողումներ ունենք եւ սպիտակ էջեր ցավոք սրտի։ Արխիվները վերջով բացվում են, Ռուսաստան Դաշնության նախագահ հայտարարել էր, որ KGB-ի արխիվներն էին բացվելու վերջապես, նորություններ ինչ որ կան եւ վերջին օրեր ինչպես, որտեղ, հետո ինչ եղավ։ Դա այդպես անորոշ էլ մնացել է, որովհետև մենք ունենք շատ տարբեր վերլուծություններ եւ տարբեր գրականագետներ, հատկապես չարենցագետներ արել են այդ հետազոտությունները, այնքանով, որքանով հնարավոր է եղել։ Այս պահին նոր ոչ մի։ Այս պահին ոչ, նույնիսկ իր մահվան հետ կապված մենք ունենք թանգարանում անընդհատ լինում են այդպիսի առաջարկներ, որ մենք գիտենք Չարենցի նույնիսկ գերեզմանի տեղը, գնում ենք այդ բոլոր հետքերով, այսպես փորձում ենք պրպտել եւ այլն, բայց դե իհարկե դա Իսկ դա տարբեր տարածքներ են ամեն անգամ։ Այո, ամեն մեկը տարբեր տարածքներ է առաջարկում։ Հայաստանում։ Երևանում։ Այո։ Բայց ցավոք կարծում եմ ոչ մեկս չենք կարող իմանալ, որովհետև դա շատ, այո, գրվում են, դրանք հիմնականում այսպես ուղղորդվում են հուշերի տեսքով, այդ աղբյուրների տեսքով, բայց երբ գնում ես կոնկրետ այդ վայրերը տեսնելու, այնտեղ ոչ մի ձևով հնարավոր չէ։ Այսինքն ոչ մի կոնկրետ գերեզման չի բացվել, մասնունքներից ԴՆԹ չի վերցվել, չի համեմատվել ոչ մի բանի հետ, ոչ մի տենց բան դեռ չունենք։
Լավ, մենք պիտի գնանք գովազդ դիտենք, վերադառնանք, քանի որ կարծում եմ մեր թեմաները դեռ շատ են ձեզ հետ զրուցելու։ Գովազդ մեր եթերում։ Այո, գովազդ։ Մենք վերադարձանք եւ մեր հյուրն է Չարենցի տուն թանգարանի տնօրեն Ժանա Մանուկյանը։ Տիկին Ժանա, շարունակենք խոսենք նաեւ Չարենցի կյանքի վերջին օրերի գրականության մասին, արդյոք պահպանված են եւ ինչ ունենք։ Ну, գրականություն ասելով նամակներ, ինչ որ թողել է կամ չի թողել։ Այո, շատ բաներ պահպանվել են, բայց նաև կան շատ բաներ, որոնք չեն պահպանվել մինչ օրս եւ դրանցից մեծ մասը հրատարակված են եւ կուզեմ նշել, որ այս ընթացքում, այս վերջին տարիներին Չարենցի երկերի ժողովածուի ակադեմիական նոր հրատարակությունն է կազմվում 13 հատորով, առաջին հատորը արդեն մեր ընթերցողների սեղանին է եւ մինչեւ այս տարվա կես կունենանք երկրորդ հատորը եւ նպատակն է այս ակադեմիական հրատարակության ամբողջացնելու Չարենցի ամբողջ գրական ժառանգությունը իր ուրեմն պատանեկան շրջանից սկսած մինչև իր կյանքի վերջին օրերին արված գործերը, որոնք պահպանվել են։ Իսկ դուք գիտեք, օրինակ եղել են գործեր, որոնք որ ոչնչացվել են հատուկ, կորել են, այրվել են, չգիտեմ։ Իհարկե եղել են, նույնիսկ իր կողմից թե արդեն, այսպես ասած, խորհրդային իշխանության կողմից ով է դա արել։ Նույնիսկ շատ դեպքերում պահել են շատ ստեղծագործություններ եւ իհարկե հետո դրանցից մի քանիսը հայտնվել են, բայց կան նաեւ գործեր կամ գրքեր առհասարակ Չարենցի անձնական գրադարանում պահվող, որոնք եւս ոչնչացվել են։ Եվ պիտի այստեղ նշեմ, որ Չարենցը շատ հարուստ գրադարան է ունեցել, ավելի քան 6000 գիրք ըստ իր ավագ դստեր Արփենիկ Չարենցի հուշերի, բայց ցավոք այսօր թանգարանում պահվում է ընդամենը 1452-ը։ Ոչնչացվել է թե ինչ որ տարբեր Էլի իր կյանքի այդ վերջին շրջանում շատերը այո գողացել են, շատերը պարզապես ոչնչացրել են եւ այդպիսով մեզ ուղակի հասել է ընդամենը դրա շատ քիչ մասը։ Եվ այդպես էլ նաեւ իր ձեռագրերի ճակատագիրն է եղել, գիտենք, որ բանտում, չէ, նա ուրեմն խնդրում է իր կնոջը Իզաբելային, որպեսզի այն ձեռագրերը, որոնք որ մնան, նա անպայման տա Ռեգինա Ղազարյանին, որը իր մտերիմ ընկերներից էր, որովհետև վստահում էր իրեն եւ վստահ էր, որ եթե հանձնվի Ռեգինային, ապա դա կմնա։ Իհարկե Ռեգինան կարող է պահել, տանը գալ են անպայման հոշոտեն տանեն ամեն ինչ։ Այո, եւ Ռեգինան դա պահեց իր մտերիմներից մեկի տան նկուղում 17 տարի։ 17 տարի։ Այո, 37 թվականից հետո մինչև արդարացումը 55 թվականը արդեն այդ ժամանակ երբ Չարենցը արդարացվեց իր ամբողջ այդ ժառանգությունը ինչ մնացել էր այդ տակառի մեջ նկուղում Ռեգինան հանեց, իհարկե շատ-շատերը արդեն խունացել էին, ոչնչացել էին, բայց մոտ 200,000 տող վերականգնվել է։ Որոնք ոչ, որովհետև հիմա հենց այդ արհեստական բանականությունը անգամ կարողանում են արհեստական բանականության օգնությամբ անգամ կարողանում են այն Պոմպեյներում, որ մնացել է 2000 տարի առաջ բանի տակ, լավայի տակ, դա են կարողանում կարդան։ Հիմա ինձ թվում է վերականգնել։ Դե թանգարաններում կան իհարկե այդ ձեռագրերի ուսումնասիրողներ եւ հենց այդ ձեռագրագետները կատարել են ուսումնասիրություններ։ Իսկ չգիտեմ, սպասում եք կան այդպիսի բաներ, որ օրինակ Չարենցի նոր բանաստեղծություն ենք, թե ինչ որ մեկի տանը գրքի մեջ դրված իր հերթական ընկերուհու ծորնիկը գտել է գրքի մեջ մեծ տատիկի չհրատարակված որպես այդպիսին ստեղծագործություններ այս պահի դրությամբ չկան, հա, այսինքն եթե մենք հետևում ենք գրականագետների, հետազոտողների աշխատանքներին, նրանք այսպես փաստում են, որ բոլոր այն ինչ որ հասել է մեզ, այդ ամենը հրատարակված է։ Եվ քանի որ մենք, ինչպես նշեցի, իրականացնում ենք իր երկերի ժողովածուի ակադեմիական հրատարակությունը, հնարավոր է, որ ինչ որ մեկի մոտ մասնավոր հավաքածուում ինչ որ միտեղ լինեն չհրատարակված գործեր, եւ մենք այդ կոչով շատ դիմում ենք։ Այո, անգամներ դիմել ենք մեր հանրությանը եւ հիմա էլ առիթը օգտագործելով ուզում եմ դիմել եւ եթե կլինեն թափ տվեք ձեր մեծ տատիկների
գրքերը։ Այո, ձեռագրեր, որոնք որ հրատարակված չեն, կարող են նրանք անպայման կապվել Թանգարանի հետ եւ առաջարկել Թանգարանին։ Գոյություն ունի կարծրատիպ միֆ կամ միգուցե դա կարծրատիպ չի եւ միֆ չի Չարենց եւ կանայք։ Ինչն է ճիշտ, ինչն է սուտ այդ ամենի մեջ։ Նայած ինչպես ենք մեկնաբանում։ Նայած դուք ինչ գիտեք։ Այո, իհարկե Չարենցը ունեցել է առանձնահատուկ վերաբերմունք կանանց հանդեպ, նա կնամեծար է եղել եւ անտարբեր չէր կարող անցնել գեղեցիկի նկատմամբ։ Բայց իր առանձնահատուկ այսպես վերաբերմունքը եղել է իր առաջին կնոջը Արփենիկ Աստվածատրյանին, որի հանդեպ ունի պատկառանք մեծ։ Իսկ նաև երբ կարդում ենք ստեղծագործությունները, պատկառանք ունենալը։ Այլ կանանց հանդեպ։ Իհարկե հետո մեղքի զգացում էր ունենում։ Միայն հայ, թե օրինակ ոչ։ Հետո մեղքի զգացում էր ունենում, բայց ամեն դեպքում Արփենիկը իմանալով իր այդ հանճարի մասին, բանաստեղծություն էր գրում։ Ահա։ իր տաղանդի մասին, այո, նա շատ այսպես փորձում էր հասկանալ Չարենցին եւ երբևէ չի եղել այդպիսի կոնֆլիկտ։ Այո, կոնֆլիկտ։ Իմ կինը այս պարագայում միշտ ասել տворческая личность, իրան կարելի է։ Հա, ձեր կին այդպես կասեր։ Այո, բայց օրինակ ես տворческая личность չեմ, բայց Չարենցը տворческая личность։ Որովհետև կանայք նաև Միայն Մուսայի Չարենցի աղբյուր են։ պարագայում կասեր այդպես։ Կանայք մուսայի աղբյուր են, այո։ Այո, եւ շատ գործեր են հենց ծնվել այս կամ այն Այս կնոջը դեպքերում ես նվիրված։ ասում եմ, տեսեք, շատ մարդիկ կան, որոնք որ կնա ինչ Մեծար են, այո։ Կնամոլ չէ, Կնամեծար են, բայց դուք Չարենցի նման բանաստեղծություն չեք գրում։ Կամ շատ են, Այսինքն չի բոլոր ասում։ այն տղամարդիկ, ովքեր որ կարող են լինել կնամեծար, դրա պատասխանը պիտի լինի մի հոյակապ բանաստեղծություն։ Մի չէ, 17 հատոր։ 17 հատոր։ Դե դա ընդամենը մեկ կնոջ պատմություն չէ։ Շատ դեպքերում օրինակ ասում են, որ Չարենցը նաև սիրում էր երաժշտություն, սիրում էր ինչ որ ընկերական շրջապատ, որտեղ որ գինով ցած են լինում եւ այլն։ Դե հիմա ես ասում միլիոնավոր գինով ցած մարդիկ կան, բայց Չարենցը մեկն է։ Դե եկեք այդպես։ Իսկ այն հետաքրքիր պատմությունը, որ իր մի քանի ամենահայտնի բանաստեղծությունները նա գրել է հենց Անձեռոցիկի վրա եւ այլն, այդ պատմություններն են ճիշտ թե ոչ։ Այո, Անձեռոցիկի վրա հենց Կինո Մոսկվայի հարևանությամբ բոլորս գիտենք այն Golden Tulip-ը որ կար, այդտեղ կար սրճարան, շատ հայտնի, որտեղ որ Չարենցը շատ հաճախ նստած էր եւ երևանցիները նրան այդտեղ տեսնում էին։ Որովհետեւ Չարենցը այդտեղ նաեւ ապրել է 7 տարի 1928 այդ հյուրանոցի այո, այդ հյուրանոցում նա ապրել է եւ այսօր էլ հենց այն սենյակը, որտեղ որ ապրել է Չարենցը, դա այսպես վերականգնված է եւ Թանգարանի հետ համագործակցությամբ այդտեղ կա շատ գեղեցիկ փոքրիկ ցուցադրություն։ Այո, եւ ստեղծագործում էր։ Իհարկե Թաշկինակի վրա ունենք այդպիսի փաստագրություն, որ հենց արել է իր վերջին գործերից մեկը նվիրված հենց Ավետիք Իսահակյանին եւ այսօր այդ Թաշկինակը պահվում է, այո, Իսահակյանների անձնական հավաքածուում։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Քաղաքի կենտրոնում է տուն Թանգարանը, հուսով եմ պետք չի հասցեն ձեր ասել ինքներդ գիտեք, եւ առհասարակ ինձ թվում է որ այդպիսի հրաշք քաղաք մենք ունենք, ամենից փոքր կենտրոնը այդպիսին է, որ դուք կարող ես քայլել եւ հասկանալ, որ այդ նույն քարերին դիպչել է Չարենցը, Ավետիք Իսահակյանը, Մարտիրոս Սարյանը, մի քիչ ներքև Մաքսիմ Գորկին եւ այլն եւ այլն։ Եվ իսկապես այդ մարդկանց ոգիները մեր հետ են, բայց նորից եմ ասում, եթե դուք կնամեծար եք կամ սիրում եք ընտրել ալկոհոլ, այո, բայց բանաստեղծություններ չեք գրում, ձեզ խելոք պահեք։ Այո, շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհավորում ենք եւ համոզված ենք, որ 2 տարի անց մեծ միջոցառումներ կունենանք, ֆիլմ կունենանք Չարենցի մասին, լավ նկարված, լավ դերասաններով, լավ սցենարով։ Շատ լավ միտքերի դեպքով։ Այո, եւ արդեն պլանավորվում են աշխատանքները նշանավորելու Չարենցի 130-ամյակը։ Գեղարվեստական ֆիլմ Չարենցի մասին կունենանք։ Պլանավորվում է ամենայն դեպս ինչպես Այո, հասկացանք։ պլանավորվում է։ Տեսնենք։ ԿԳՄՍ նախարարություն, մտածեք, որ ձեզ գովենք 2 տարի հետո, չէ՞։ Մեր գովերքը բավականին թանկ է։ Իսկ մենք գնանք դիտենք ռեպորտաժ եւ վերադառնանք։ Երաժշտություն։ Ռեպորտաժներ հետո։ Երաժշտություն Շանթի եթերում, մնացեք մեզ հետ։
Շնորհակալություն Ռոլանդին եւ Գորին եւս մեկ անգամ, սա էլ էր Չարենց, հուսով եմ ճանաչեցիք։ Այո, իսկ հիմա գնանք դիտենք գովազդ եւ վերադառնանք։ Շարունակվում է մեր տոնական միամսյակն ու մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք։ Ես էլ եմ ուրախանում միամսյակի կապակցությամբ, անշուշտ։ Սոցցանցերում ու վստահաբար կյանքում շատ ակտիվ մի կնոջ, ով իր օրինակով կարող է մոտիվացնել շատ ու շատ կանանց։ Գոր, եթե թույլ կտաս, ես կարող եմ նաև մի փոքր իմ կարծիքն արտահայտել, մի կնոջ, ով օրինակ է շատ ու շատ աղջիկների համար, թե ինչպես կարելի է աշխատել, ունենալ 3 աղջիկներ, շատ զբաղված լինել, բայց կարողանալ լինել լիարժեք, բավարարված, երջանիկ եւ կարողանալ իր օրը իսկապես լիովին, այսպես ճիշտ դրսևորել ու Հերոստադիտողներ պետք է գուշակեն ով է մեր հյուրը, հա, տարբերակներ կան։ Դեմի Մուր, Իրինա Թովմասյան, լավ, գուշակեն։ Դեմի չէ, որտեղ ասացի 3 է աղջիկ, դրա մեջ էլ մեր հյուրն է Իրինա Թովմասյանը։ Ոչ թե Դեմի Մուրը, Իրինա Թովմասյան բարև դե, շատ ավելի հաճելի է դες այստեղ տեսնել, քան Դեմի Մուրին։ Ինչպես է։ Շատ հաճելի է։ Ախր ոնց կարող եմ վատ լինել ձեր այս հաղորդման շրջանակներում։ Գիտեք ոնց եմ եկել, որ հասնեմ ու հանկարծ բաց չթողնեմ եթերը։ Խցանումներ կային։ Խցանումներ չկային, բայց ես շատ հերվից եմ եկել հասել։ Շեղումներով է փոքր մեծ հասել։ Ձեր առաջի հյուրն էլ դուրս եկավ, ասեց այնքան ուրախ եթերեր, ասեցի սպասեք մի փոքր մասել ինձ հասնի։ Տեսնում եք, մեզ մոտ այդպես է անցնում։ Նախ եկեք հասկանանք, Իրինա, ինչպես եք ձեզ զգում որպես կին Հայաստանում, հայ աշխարհում եւ հայ հասարակության մեջ։ Դժվար է դա, հեշտ է, լավ է, վատ է։ Ինչպես կարող է զգալ մարդ իր տանը։ Այ հենց այդպես էլ զգում եմ։ Սա իմ տունն է, սա իմ ամենահարազատ աշխարհի անկյունն է ու ես երջանիկ եմ։ 3 երեխաներ, 3 աղջիկներ, տարբեր տարիքային այսպես խմբերում։ Ինչպես եք կարողանում այդ ամենը համատեղել եւ տարբեր տարիքային խմբի երեխաների հետ գտնել լեզու, այսպես անցնել այդ բոլոր դժվարությունները։ Ինչեր եք խոսում նրանց հետ։ Խոսում եմ մեկի հետ ֆրանսերեն, երբեմն մյուսների հետ գերմաներեն։ Տեսնում ես։ Պոլիգլոտ մայրը, նախոտքը։ Իսկ երեխաներն են պոլիգլոտ, ոչ թե մայրը։ Մայրն էլ գիտի ֆրանսերեն, սպասիր։ Գերմաներեն, չէ, գերմաներեն ինձ հետ են խոսում, բայց ես փորձում եմ անգլերենի նմանեցնելով, սենց տակից դուրս գալ։ Բայց խոսում ենք իհարկե տարբեր լեզուներով, որովհետև մեծի հետ լրիվ ուրիշ է, նա արդեն իմ ընկերուհին է վաղուց դարձել, իսկ փոքրերի հետ ավելի մեկի հետ թինեյջերական այդ բանի մեջ ենք, հոսքի մեջ ենք հիմա, մյուսը լրիվ երեխա է դեռ ու դա է հետաքրքիր։ Ես միշտ նմանեցնում եմ իմ կյանքը ֆիլմի։ Ես ամեն օր արթնանում եմ սպասելով, թե ինչ է լինելու այս սերիայում։ Ամեն օր պրեմիերա է։ Այսօր ինչ է եղել։ Բայց հերոսներն էլ մենք ենք գլխավորը։ Բայց այսօր ինչ է եղել։ Այսօր օրինակ առավոտյան, դե ես 5-ին եմ արթնանում, միշտ շուտ քնում, շուտ արթնանում եմ։ 5-ին երբ արթնացա։ Ֆուտբոլ չի դիտում ըստ այո։ Ֆուտբոլ չի դիտում, ես ասեմ գոր։ Իսկապես ինչ արեցի ես։ Մենք ունենք փոքրիկ սպիտակ շնիկ, որին երբ որ հանում ես դուրս, ինքը միանգամից սևանում է։ Դե պարզ է, այո։ Շատ փոքրիկ։ Երևանում ամեն ինչ որ սպիտակ է, որ հանում ես դուրս սևանում է։ Եթե փոքր է։ Ես սկսեցի լողացնել իրեն։ Օրս սկսեցի դրանով։ Շնիկին լողացրեցի, հետո գորգի վրա խաղացի, սենց շատ։ Իսկ այդ շնիկը ումն է։ Ընդհանուր շնիկներ։ Ընդհանուր թե փոքրիկի համար առել եք, բայց մաման պետք է մանգա դրայ լողանա։ Մաման ընդհանրապես ոչինչ չի անում։ Դե լողացնելը լողացրեցի, բայց կարող է չլողացնել, իրանք կանեն երեկոյան։ Այսինքն նրանք Ես ուզում եմ, էլի, այդ փոքրիկի հետ ցենց զբաղվեի։ Երեխա փոքրերը ուզել են, հատկապես փոքրս էլ ծայրից ծայր պահում է 3 կենթանունել տան։ Տակ 3 կենթանի, շունիկ, էլ ինչ։ Եվ 2 խամյակ։ Խամեչոկներում գերմանամուկ հայերեն այդպես է։ Գերմանամուկ։ Այսինքն տանը բացի, այսպես ասած, մեծ երեխաներից նաև ունեք փոքր երեխաներ։ Այո, 3 փոքր երեխաներ։ Եվս 3 փոքր երեխաներ։ Իրինա, երբ եք հասցնում զբաղվել մնացած ձեր գործունեությամբ, բիզնես, հասարակական, խանգարում են ընտանիքի անդամները, օգնում են, եւ ինչ է դա ձեզ տալի, ինչի համար եք դուք դա անում։ Իմ գործունեության կեսը այժմ զբաղեցնում է ճամփորդությունը։ Եվ դա ինձ շատ լավ։ Եվ դա ինձ լիցքավորում է, հանգստություն է պատճառում ու տենց լիքը դրական բաներ է տալիս։
երեխաներն է գիտեն, որ երբ որ ես ճամփորդում եմ, ես իրենց օրինակ եմ ցույց տալիս, որ հետո մեծանան իրենք էլ ճամփորդեն։ Ճամփորդում եք Հայաստանում, Հայաստանից դուրս։ Հայաստանում էլ եմ փորձում իհարկե իրենց հետ էլ, բայց Հայաստանից դուրս։ Դա կեսն է Դա գործունեության։ մենակ եք դա անում։ Ոչ, բոլորի հետ։ Երեխաներս ասում են, մաման շատ ճիշտ է իրեն դասավորել, որտեվ ես եւ մայրիկիս հետ, եւ քույրիկիս հետ, ամուսնուս հետ, երեխաների հետ եւ մենակ ընկերուհիների հետ։ Ամեն ինչ հասցնում եք։ Իդեալական մարդ է։ Բայց հնարավոր է այսպես ամեն բան հասցնել։ Դա ի՞նչն է տուժում այս պարագայում։ Իհարկե ոչ։ Չես կարող, դու ուղակի չես կարող։ Իհարկե ոչ չի տուժում։ Իհարկե ոչ չի տուժում, կամ էլ իհարկե այո տուժում է, երկու ձևով էլ կարող ես նայած ոնց ես կյանքին նայում։ Այո, եթե դու թեթև ես նայում, տունը թափած էր, ոչինչ, քնի առավոտյան կանես, մեկը 5-ին ես արթնանում։ Ես այդ ձևով եմ շարժվում։ Ոչինչ չհասցրեցիր որևիցե գործ, դրանով չի վերջանում կյանքը։ Կմնա, այդ մի բանն էլ կմնա։ Չհարտուկած տաբատը ձեր ամուսինը հագնում է։ Մենք չունենք հարթուկի ենթակա շորեր։ Գրեթե չունենք։ Լսում եք մարդիկ։ Վայ, պետք է հարթուկ է, ես չեմ հասկանում, չեք հարթուկում։ Ձեր կինը հարթուկում է։ Դա գիտեք ինչ գլոբալ խնդիր է։ Մեր կինը հաղորդում է, մեր կինը անդադ պիլիսոս անում, ես չգիտեմ ինչ անում։ Ես էլ եմ անում, բայց ես այդ ամեն ինչին նախ շատ արագ եմ մոտենում։ Ինքն է արագ, բայց իրան բծախնդիր է, ինքը պերֆեկցիոնիստ է, պերֆեկցիոնիստ։ Հələ հարթուկելը հերիք չի, պետք է հատուկ ձևով ծալես, հատուկ ձևով դնես, իրար հետևից դրված լինի, դե տղաները պատկեցեք շորերը ոնց են անում։ Իսկ միգուցե դուք եք շատ ավելի պահանջկոտ, դա է խնդիրը։ Ես բացարձակ։ Ես կարող եմ ոչ հարտուկաչով գալ եթեր։ Ու ինքը աման չի։ Ու մենք դա չենք էլ նկատում։ Այո։ Տակ, ու ինքը աման չի, ես չէ։ Իրինա։ Ու ինքը դա եթերից այլ կողմից դուք միշտ եք այդպես։ Մի տեսակ չխոսեցինք այլևս։ Միշտ այդպես է եղել, թե դուք եկել եք դրան։ Ես եկել եմ դրան։ Բնականաբար ես եկել եմ դրան, ես հասկացել եմ, որ մարդ չի կարող ամեն ինչ հասցնել, կարևորը դու անես այն ամենակարևոր բաները, այսինքն երեխայի հետ թող տունը մի քիչ էլ թափած մնա, բայց դու զբաղվի երեխայի հետ, դու զբոսնի, չգիտեմ, գզվի երեխայի հետ, լավ էմոցիաներ պարգևի, շատ ավելի կարևոր բաներ կան, քան այդ առօրյայի հետ կապված ամեն ինչը։ Չես հասցրել ճաշ պատրաստել։ Պարկետում մնացած փոսը ինչ որ մեկի կաբլուկից։ Կտրի միրգ, միրգն էլ է օգտակար, թող միրգ ուտեն։ Հա, իսկապես։ Կամ միրգ կտրի, կծելուց ատամներն էլ են պնդանում։ Այո, եւ մկանները բան, ծոծը բանի, ինչ է, ծնոտի։ Ծնոտի։ Նելի հարցը։ Իրինա, խոսենք սոցցանցերից։ Սոցցանցերը այսօր մեր կյանքում շատ կարևոր դեր են գրավում եւ մենք տեսնում ենք, որ դու շատ ակտիվ բլոգինգով ես զբաղվում, ինֆլուենսինգով ես զբաղվում։ Պատմի մի փոքր այս մասին եւ արդյոք սա ուղղակի կյանքի ապրելակերպն է, որը դուք ցույց եք տալիս, թե նաեւ ինչ որ մի աշխատանքի process։ Եվ գումար վաստակելու։ Սա ապրելակերպ է դարձել ինձ համար, սա մեծ հաճույք է ինձ համար ու ես չեմ պատկերացնում նույնիսկ մեկ օր առանց սոցցանցի։ Պատկերացեք, ինչ որ մեկը անջատ է ռուբիլնիկը, ինչ պիանիկ։ Անջատի։ Ես կհամարեմ, որ այդպես էր պետք, ուրեմն այսպես ենք ապրում, բայց քանի որ չի անջատվում, այդ ռուբիլնիկը կա, սա դարձել է ապրելակերպ։ Ես անընդհատ փորձում եմ կիսվել լավ էմոցիաներով, բայց այստեղ շատ կարևոր կետ։ Միայն լավ, որովհետև մեր առօրյայում այնքան կա բացասական տարբեր բաներ եւ ընդհանրապես կյանքում կա, բոլորի մոտ կա, չի կարող մեկը լինի առանց դրա։ Չի կարող, ուղղակի չի կարող, հիվանդանում են երեխաները, չգիտեմ, դու ես հիվանդանում, բայց իմ սոցհարթակում հետևորդները գտնում են միայն դրական էմոցիաներ։ Բայց արդյոք սա չի խոսում այն մասին, որ այստեղ կարծես թե ինչ որ բան թաքնված է։ Որովհետև չէ որ մենք ունենում ենք նաև բացասական օրեր կյանքի բերումով եւ այս մասին դու կտրականապես չես խոսում սոցցանցերում։ Սա կարծես քո կարևոր այսպես օղակն է, որը միշտ օգտագործում ես, բայց արդյոք սա չի խոսում այն մասին, որ իրականությունից մի փոքր կտրվում եք։ Ես միշտ ասում եմ դրա մասին։ Ես ասում եմ ինչի ես չեմ կիսվում, որովհետև ես չեմ ուզում փոխանցեմ մարդկանց վատ էներգիա, վատ տրամադրություն։ Իրինա, ձեր անձնականը, օքեյ, հասկանում եմ, որ երեխաները հիվանդացակ, դուք տրամադրություն չունեք, դա ոչ մեկին չի հետաքրքրում։ Օրինակ հաղորդավար ես, դու էլ գալիս ես, պետք է ժպտաս։ Թե հիմա գովազդի ժամանակ ժպտում ես, թե չէ, դա քո խնդիրն է։ Բայց եթերում ժպտում ես լավ տրամադրություն եւ այլ եւ մտածում եմ, որ իդեալական ամեն ինչ։ Բայց գոյություն ունեն ինչ-որ մեծ գլոբալ խնդիրներ, երկրի հետ կապված, չգիտեմ, մեր ազգակիցների հետ կապված, հավաքականը պարտվեց եւ այլն եւ այլն։ Բայց դա ինչպես է կարողանում։ Եթե անկեղծ հավաքականը պարտվելու համար երբեք չեմ մտածել տենց շատ։ Ես դες նախանձում եմ։ Հա,
Բայց Բոլորը չէ, որ ֆանատներն են ֆուտբոլի։ Հա, բայց նախանձում եմ, որովհետև կարող են մարդիկ կտրվել եւ տրամադրություն յուրաքանչյուր տեսակի մի բան, որը որ մրցակցության ու մրցույթի հետ է կապված, այս մեծ գլոբալ խնդիրների կողքը ինձ համար ոչինչ են։ Եթե անկեղծ ասեմ, իսկ մեծ գլոբալ խնդիրները ոնց կարող են մարդու տրամադրության վրա չազդեն, ել չեմ ասում հոգեկան աշխարհի վրա։ Պարզ է, որ ազդում են, պարզ է, որ երբեմն անդրադառնում են, բայց ընդհանուր գլոբալ առումով պոզիտիվ է։ Իսկ պատկերացրեք, ես մի բան պատկերացրեք, 200 կամ 500 տարի հետո մարդիկ սկսում են ուսում, ոնց ենք մենք հիմա 500 տարվա առաջ թերթերը հայկական, չէ, Կալկուտայից բերված ուսումնասիրում, տեսեք ինչով էին ապրել այն ժամանակ հայությունը, Իսրայելորին գնաց, չգիտեմ ինչ, 500 տարի հետո մարդիկ բացահայտում են Իրինա Թովմասյանի Instagram-ը։ Osman Marti, ինչ կյանք է, որ անդարտ, երջանիկ, բայց կա դառը իրականություն կողքը, չէ։ Ոնց էր, որն է ճիշտ, հիմա պատմության տեսակետից։ Գիտեք գոր, ովքեր ինձ ճանաչում են, կարող են վստահ փաստել, որ ես փորձում եմ իմ կյանքում, իրական կյանքում չնկատել վատը։ Իսկապես փորձում եմ։ Ես այդ ձևով ապրում եմ։ Այո, ես այդ ձևով եմ ապրում։ Նույնիսկ եթե երեխան հիվանդացել է, ես այդ պահին, ես ունեմ իմ հատուկ բաները գաղտնի։ Այսինքն ես հիշում եմ ինչ-որ մի բանի մասին, լավ բանի մասին, ես միանգամից ժպտում եմ իմ տրամադրությունը, բարձրանում է, փորձում եմ դրական տրամադրվել, մտածել, որ ավելի վատ կարող է լինել, ուրեմն սա արդեն լավ է։ Մի խոտ մեխանիզմներ կան, որոնք այո, կամ հոգեբանական ինչ-որ, կամ օրինակ մեկը ինձ շատ նյարդայնացնում է, դիմացս կանգնած խոսում է, ես պատկերացնում եմ այդ մարդուն փուչիկի մեջ։ Ինքը ինչ խոսում է, ինձ չի հասնում։ Եվ նա չի լսում, լսելի չի։ Լսելի չի։ Ես նայում եմ, նույնիսկ ծիծաղս է գալիս, որ ինքը այդքան տանջվում է։ Եվ լավ տրամադրություն։ Այսինքն, այստեղից գայս են կան եզրակացության, որ ոչ թե դու չունես այդ բոլոր բացասական կողմը կամ միգուցե խնդիրները, որոնք որ մենք մեր կյանքում ունենում ենք, որովհետև ինչպես մենք սիրում ենք ասել, կատարյալ չեն կանայք եւ կատարյալ չէ ոչինչ բան, բայց դու ունես բանաձև։ Մենք գիտենք, որ տղամարդիկ կանաձև չեն, այստեղ խոսքը կանանց մասին է գոր, բայց մենք դու ունես բանաձև, որով որ դու շարժվում ես։ Եվ կարծում եմ, սա շատ լավ խորհուրդ է, որ մենք բոլոր աղջիկներին կանանց եւս մեկ անգամ խորհուրդ տանք, որ ամեն մարդ գտնի իր բանաձևը կյանքում, խնդիրի առջև կանգնելու եւ դա չսարքի գլոբալ մեծ խնդրեմ, որը որ կարող է իր կյանքի որակը փոխել։ Որտեւ այդ պահը քո կյանքից է գնում, ափսոս է ուղակի։ Բնականաբար բացառությունների մասին չի խոսքը գնում, որտեվ կան բացառություններ կյանքում, որ դու չես կարող պայքարես, դիմադրես, միևնույն է դա քեզ վրա ազդում է եւ այլն եւ այլն, բայց ընդհանուր ապրես դրական պոզիտիվ լավ տրամադրությամբ, որտեվ դու դիմացինին ես դրանով վարակում։ Ինչքան դու անընդհատ տրտնջում ես, այդ ամեն ինչը փոխանցվում է դիմացինին։ Ու նույնը սոցցանցն է, եկեք նորից անդրադառնանք սոցցանցին, որտեվ սոցցանցն էլ մի հարթակ է, որտեղ մարդիկ մտնում են կամ դրականն են վերցնում ու իրենց վրա ազդում է, կամ բացասականը։ Լավ տրամադրությունը ինձ մի քիչ հասկանալի է։ Ես ուզում եմ քանի որ ես տղամարդ եմ։ Այո։ Ես ուզում եմ հասկանամ, թե ինչ դերակատարություն ունի սիրելի տղամարդը Իրինա Թովմասյանը, երջանիկ կյանքի, ինչպես ես դու կարծում օնլայն եւ օֆլայն կյանքի, այո։ Օնլայնում միայն իր դերակատարումը նրանում է կայանում, որ երբ որ ճամփորդում ենք, ինքը շատ սիրուն նյութեր է ստանում ինձ նկարելով, այսինքն դրոներ աշխատացնում։ Դրանով ազդում է նաև սոցցանցին։ Ես հիմա հասկանում եմ ես։ Որակի վրա։ Անհասկանալի եւ անպետք անիմաստ դեմք եմ։ Ես անգամ նորմալ նկարել չեմ կարող։ Ինքն էլ չէր կարող։ Մենք աշխատել ենք։ Հաղորդումից հետո պիտի գնաք տուն ու բավականին ասելիք ունեք տանը։ Բայց մենք չէր կարող։ Ով մենք, ով աշխատեց։ Մենք միասին աշխատեցինք։ Ամեն ինչ աշխատանքի շնորհիվ է լինում։ Ցանկություն է պետք գոր, ընդհանրապես։ Okay։ Իսկ օֆլայն կյանքում։ Իսկ օֆլայն կյանքում ինքը իմ եւ հանգստությունն է, եւ ուժն է, եւ ամեն ինչն է։ Ինքը sense չգիտեմ ինչ է։ Մեր մոտ չկա խնդրեմ, որովհետեւ երբ որ ծագում է որևիցե փոքրիկ խնդրեմ, այնքան հեշտ թեթև տար։ Այդ մի հատ տոնը, այդ մի հատ իր ասածը տասնյակ տարիներ ինձ միանգամից այսպես ոչ թե թևարում է, ջնջում է խնդրեմը։ Ընդհանրապես խնդրեմը ոնց որ հեռացնում է։ Okay, так, Նելի։ Ահա, այստեղից գայս են կան եզրակացության, որ երջանիկ կինը
Տեսնում ես ինչքան բավարարված է լինում կյանքում եւ դրանից Որ ստեղծում։ ամուսինը դրոներով իրեն նկարում է, ինչու ոչ։ Ամեն սկսվում է այդտեղից, բայց մենք շատ բան միգուցե չգիտենք, դու հետ ֆիքսում ես Այո, այո։ Ֆինանսական հնարավորությունները որտեղից են, որ հիմա մարդիկ հստակ նայում են մեզ, ասում են չհասկացես։ Մարդիկ առավոտվան ծիրիկուն ճամփորդում են, դրոներով իրար նկարում են, բայց երբ են Դա աշխատում։ աշխատանք է։ Երբ որ ես ճամփորդում եմ, դա էլ է աշխատանք, Այսինքն դա աշխատանք է, որը բերում է գումար։ Այո։ Օգտակարը կարող ենք համատեղել նաև, որովհետև ես բացահայտում եմ երկիրը, ես տալիս եմ խորհուրդներ, ես ներկայացնում եմ շատ սիրուն տեսանյութեր, հանգստի ժամանակ երբեմն խմբակային բոլորը քնում են, ես 5:30 արթնանում եմ, գնում եմ դիմավորում եմ լուսաբացը, նկարահանումներ եմ իրականացնում եւ այլ, դա աշխատանք է։ բլոգինգին ենք նորից վերադառնում։ Որը որ իսկապես լուրջ եմ վերաբերվում։ Ես մատների արանքով երբեք չեմ նայում, իսկապես լուրջ եմ վերաբերվում եւ դա հաճույք է ինձ պատճառում բնականաբար։ Հաճույք եւ ֆինանսական անկախություն։ Այո։ Բայց դա միայն ճամփորդությունից չի ֆինանսական անկախությունը։ Մենք բազում հետաքրքիր պրոյեկտներ ենք իրականացնում, իդեպ ձեր գործընկերու հետ միասին շատ հետաքրքիր պրոյեկտներ։ Ձեր ամուսինն է ձեզ դրոններից նկարում։ Ինչ Իմ հետաքրքիր ամուսինը դրոն չունի հեռախոսով են նկարում, բայց բանաձևը, այո, բանաձևը շատ մոտ է, ասեմ գոր։ Ուղղակի իմ ամուսինը նաև պատկանում է ձեզ այն առումով, որ երբ հավաքականը պարտվում է, դժբախտություն է մեր տանը։ Իսկ իմ ամուսինը երբեք ֆուտբոլ դիտած չկա։ Մենք նման ենք ամուսնուս հետ։ Կամ կարող է դիտել, բայց տենց գիշերները երբ որ իրար քնում է, ամուսինը հանում է իր, պատրում է դիմակները, դնում է կողքի բոլոր 44 դրոնը, ասում է ես եմ եւ իմ ֆուտբոլը, բայց հենց ինան արթնանում է նորից շատ արել։ Չէ, գիտեք ինչ, կարելի է նախանձել իրականում եւ ես հասկանում եմ, որ ամենակարևորը սերն է այստեղ եւ եկեք նաեւ խոսենք մի քիչ խոսենք նրա մասին, որ դուք եղել եք շատ հայտնի մարդ, եղել եք Հայաստանի ամենագեղեցիկ աղջիկը եւ ինչպես եք այդտեղից այդ պիեդեստալ հայրեն ինչպես է պատվանդանից իջել եւ դարձել սովորական մահկանացու, որը որ սիրում է սովորական մահկանացու, ոչ սովորական մահկանացու, մարդ, որը որ կարող դրոնով իր կնոջը նկարել վերջում։ Այո։ Ինչքան եմ սիրում այս հարցը։ Так։ Շատ սիրուն հարց է ու շատ լավ հարց է եւ այն հարցն է, որի մասին սիրում եմ խոսել։ Ես երբեք ոչ մի տիտղոս, ոչ մի բան ինձ երբեք չի բարձրացրել ինչ որ մի բանի վրա։ Ու ինձ պետք չէր հետո դրանից հետո իջնել։ Այսինքն ես մնացել եմ նույն Իրինան, ուղղակի այդ տիտղոսը ինձ տվել է շատ սիրուն էմոցիաներ ու պատասխանատվություն, որովհետև ես հասկանում եմ մինչ օրս, որ ես օրինակ եմ շատ աղջիկների, իմ աղջիկների առաջի հերթին շատ աղջիկների ու կանանց համար։ Օրինակ եմ, որը որ միայն էլի եմ ասում դրական ձևով է ազդում։ Ու ես պետք է տամ միայն լավ խորհուրդներ, դրական լիցքեր, մի խոսքով, պետք չէր բարձրանալ ու իջնել։ Եկեք խորհուրդ տանք նաև կանանց այս մեկ ամսակին նվիրված, թե ինչպես է պետք լինել երջանիկ, երջանկությունը ինչից է սկսվում եւ չի ավարտվում։ Ինչից է սկսվում եւ չի ավարտվում։ Ամեն ինչ գլխում է, իսկապես։ Դու կարող ես ամեն օր արթնանաս, մենակ են որ արև ես տեսնում, ասես, ես ինչ երջանիկ եմ, որ ես այս արևը ամեն օր տեսնում եմ։ Կամ եթե տեսնում ես ամպերը, պետք է ասես արևը կա, ուղղակի ամպերի ետևում է։ Իմացա՞ր Նելի, ոչ թե տխրես։ Որովհետև եղանակը ամեն ձևով է սիրում։ Շատ շնորհակալություն։ Ես էլ եմ անչափ շնորհակալ։ Լավ է որ այսպիսի մարդիկ կան մեր կյանքում եւ մեր հասարակության մեջ եւ իսկապես շատ բան ենք սովորելու Իրինայի գեղեցիկ ընտանիքից։ Ապրելակերպից։ Այո, եւ հոգեբանությունից։ Այո։ Մենք հիմա կգնանք ինչ որ բաներ կերտելու մեզ համար, սովորելու, ընդգծելու, գրելու միտեղ ես ու Գորը, որ չմոռանանք, իսկ ձեզ առաջարկում ենք դիտել ինչ։ Գովազդ մեր եթերում։ Վերադարձանք գովազդից, խոսում ենք դրոններից, հեռախոսներից, տեսախցիկներից, բայց հավատացեք ինձ, որ երկրագնդի վրա կան կետեր, որտեղ շատ դժվար է հասնել անգամ դրոններով, չգիտեմ, ինքնաթիռներով եւ նավերով։ Խոսքը գնում է Նեմո կետի մասին, որը որ ամենա հեռու կետն է բոլոր մայր ցամաքներից եւ գտնվում է Խաղաղ օվկիանոսում։ Գնանք եւ ուսումնասիրենք այդ Նեմո կետը։
Վերադարձանք Նեմո կետից եւ կարծես թե այսօր էլ ասելիք չունենք։ Այո, պետք է ասենք հրաժեշտ, ցտեսություն, բայց խնդրում ենք մնալ շանթի եթերում, որովհետև ամենահետաքրքիրը դեռ առջևում է, բայց մենք վաղ առավոտյան նորից կգանք ու նորից ձեզ կասենք բարի լույս։ Իսկ հիմա ասում ենք ցե, մնացեք մեզ հետ։